Ինչպես կնանք ժամանակը արդյունավորել։ Մեզի դրված նվեր ժամանակը Աստծո կողմէ այս նոր տարվա ամբողջ ձևողության նոր տարին իր օրերով, ամիսներով, շաբաթներով ընդամն է Աստծո կողմէ մեզի դրված, ինչպես կնանք որպես մարդ մեր բանականությամբ, մեր հավատքով, մեր գործերով արդյունավորել, արժևորել ժամանակը։ Այնպես ինչպես մեր զարուսմը իր ծառաները գանչեց, այս պարակային Քրիստոս մեզ գանչեց, աշխարհ գանչեց, մեզի կյանք տվավ, աշխարհի մեջ ծնունդ արինք, և մեզի մեր կյանքեն անդին յուրաքանչյուրիս տարբեր դաղանդ մշնորք մտավ։ Յուրաքանչյուրս Աստուծո կողմէ մեզի ընձայված կարողություն մը ունինք, շնորհք մը ունինք։ Մեկը հինգ շնորհք կտա ունենալ, մեկը երկու, մեկը սագավ, քիչ։ Մեր բարտականությունն է որպես քրիստոնյա Աստծո մեզի ընցերած շնորհքները պայմաններով բերմամբ գործի լծել, գործածել, արդյունավորել, Փարիին հետամուտ ըլլալ։ Որովհետև այնպես ինչպես դարին վերջացավ անցյալ տարի, և մենք հաշվի հարթարի ենթարկեցին, ինչպես հաստատություններ, հաշվի հարթար կնեն իրենց անցյալ տարվա եկամուտը, ձախսերը, շահը, այնպես էլ այս նոր տարիին մեր անցնող կյանքը դարին հաշվի հարթարի ենթարկենք, և տեսնենք ուր թերացանք, ուր դգարեինք, ինչ կնայենք կնել և չրինք, և պետք է նենք, որ չրացան գնել։ Աստված մեզի նոր բարեությունը տվավ, նոր տարին ևս տվավ։ Չլանք այն մեկ դաղանդ ունեցողին մեզ, որը սա վաղցա օրդեր, գիտե որ դու խիստ մարդ ես, վաղցա, կու տված կարողությունները չնորքդ բահեցի ինձի, կու գտեք քեզի կուտամ։ Անիրավը սավ, ձույլ ծարա, դուր այդ կու մեկըտ, դամ անոր որ տասը ունի, որ գիտե գործածել, աշխացնել, Փարին իրագործել։ Եվ ինչ է Փարին իրագործել, եթե ոչ Աստծո կամքին համացայն ապրիլ։ Նոր տարվա այս առաջին Սուրբ Քրայն Սերտողության բահը Աստծո մեզի ընծայած տարվանը պատկերացում ունենանք, և ասենք ինչ կնամ ընել, ինձի դրված հավատքը, երիտասարդությունս, ժամանակս, նյութականս, կարողություններս, ինչպես կնամ Աստծո արքայության, Աստծո թագավորության համար, իր փառքին համար գործածել, մարդոս օգտակար ըլլալ, իմ նմանիս, իմ եկեղեցիս, իմ ասկիս, հայրենիքիս, մարդկության, ինչպես կնամ վկայել Աստծո փրկության ավետիսը, իր արքայություն ինչպես կնամ հաստատել աշխարհի վրա, և որ ամենքում անարդարություն կա, զրկանք կա, ինչպես կգրնան քրիստոնյա լույս և աղը լալաս աշխարհին։ Քրիստոսով կգրնանք վերանորոգվիլ, միակ փալասանը, միակ լուծումը Քրիստոս փանալին է ամեն գղբանքի, ամեն փակ թուրի, ամեն անելգասության, ինքն է լույսը, հույսը մեր կյանքին, իրեն թիմենք, գթիմենք արդյոք, գթիմենք հավանաբար, երբ որ դգարացած ենք, գարիք ունինք, մեր ուրախության, քեֆի, երջանկության բահերուն, երիտասարդության չենք հիշեր, պետք է միշտ հիշել, փակ տալ Աստուծո ամեն բանի համար, թե մեր վատ օրերուն, երբ մնաց վատ օրերը, մեզի փորձելու համար Աստված մեզի այդ թշվառ, թշնտակ բահերը կուտա, որ մենք ոպես ոսկի փրնգինք, մատրվինք, և բայցարացած իր սեքերում մեջ, ինչպես անոթը, ինչպես հողաքործը գտաշե, գսրբե, գծևավորե գավը, իր սեքերում մեջ մենք գավը լանք, որ ինքը մեզ ծևավորե իմաստա,
նշանակություն մեր յանքին եւ մեր նպատակներուն։ Մեր այսօրվան խորհրդակցությունը միտի ընթանա այս նոր տարին Քրիստոսի լույսով լուսավորվիլ։ Ես եմ աշխարհի լույսը, ասա Քրիստոս։ Այժմ միասին գարթանք Սամոսի դողերը եւ ապականցնինք Սուրբ Քրոս ընթերցանության Հովանեսի 8-րդ գլուխը։ Միասին գարթանք։ Քոհություն հայտնեցեք Տիրոջ, որով հետև հարի է, անոր ողորմությունը հավիտյան է, բացեք ինձ արդարության թռները, որպես ես դաճար մտնեմ եւ քոհություն հայտնեմ Տիրոջ, Տիրոջ տանող թուրն է ասիգա, արդարները միայն ասկերներս կմտնեն, շնորհակալություն քեզ իդեր, որ լսեցիր աղաչանքս եւ զիս փրկեցիր, այն քարը, որ շինարարները արհամարհեցին, անգունակար եղավ, Տիրոջ կամքով եղավ ադիգա, եւ մեր աչքինը սքանչելի է։ Մարդիկ արհամարհեցին Քրիստոսը, որպես անբետ քար, որպես անբետ ոչ պիտանի, բայց ասված իր եկեղեցին այդ քարին վրա հիմնեց, եւ սա այս քարը, որուն որ ուար ինա, պիտի ջզմե Քրիստոսի քարը, հավատքի դոգմության քարը, անովրա շինված է առաքելական հայ եկեղեցին, Քրիստոսի հավատքի վեմին վրա, որքանալ հարսագին դգարացնելու համար մեր եկեղեցին, թագավորություններ եկան եւ թագավորություններ քացին, իշխանություններ եկան եւ քացին, այսօր ալ քան եկանցնին հայ եկեղեցին գմնա, որը Քրիստոս ինքինն ինքն է մեր անգունակարը, քլուխը եւ առաջնորդը։ Մարդկային աստոտներ դու կանգացնին, հոգևոր թե քաղաքական, բայց Քրիստոս կմնա ամենեն վերը, մեր միակ առաջնորդը, թեպի փրկություն, սեր, խաղաղություն, հավատք տարածող, մեր կյանքը երաշրջող, հեղափոխող։ Հեղափոխություն գուզեք, Քրիստոս ինքն է մեզակույն հեղափոխականը, որ աշխարհի պատկերը փոխեց այսօր։ Հետևին Քրիստոսի ռաշագերտ կյանքին, եւ մենք կնանք մեր ընտանիքները փոխել, մեր կասրացած սիրտերը մեր շուրջի կասրացնել, գաղուցնել եւ փաթրները փանալ Քրիստոսի զորությամբ, Սուրբ Հոգի ասեցությամբ։ Տիրոջ կամքով եղավ ազիգա, եւ մեր աչքինս կանչելի է, այսօր Տիրոջ հաղթանակին օրն է, եկեք ծնծանք եւ ուրախանանք, ով դեր եկուր փրկե մեզ, առաջնորդե մեզ, ով դեր օրդնյալ է ան, որ դու քար Տիրոջ անունով, Տիրոջ դաճարեն գործնենք ձեզ, դերն է մեր աստվածը, որ իր հույսը տվավ մեզի, թալար ոստեր փռնած, թափուր կազմեցրեց մինչև ծայրերը զոհաց սեղանին, թունես ասված քողություն քեզի, քողություն հայտնեցեք Տիրոջ, որովհետև հավի է, անոր սերը, ողորմությունը հավիտենական են, փառք իբարձուն Աստուծո, եւ հերգիր խաղաղություն, ի մարդիկ հաճություն եւ օրհնություն։ Լույսի ասեստությունը մեր յանքին մեջ, ես եմ աշխարհի լույսը, ասավ Քրիստոս, լույսը քեղեցիկ է, լույսը պայծառ է, լույսը մեր աչքին առջև կբարձե յանքի երևույթներն ու քեղեցկությունները, գենտանական աշխարհը, քույները, կզադարոշեն քույնի շարժումները, քույնի դափերությունները, մարդկանց անունները, մարդոց թեմքերը, նկարակիրները, բնությունը կքեղեցկանա լույսի հոսանքին ներքև, բայց մարդիկ չար են, եւ չար մարդիկ այդ օրերու փարիսեցիները մեղավոր գինը Հիսուսի առջև քերին, եւ ասին, ոչ թե Հիսուսը սորվելու, այլ Հիսուսը թագարթելու, թագարթի մեջ ցկելու համար, զինք փորձելու համար,
Parisesler vurunk moderan görünagan ağançmneyin pırgıvasner gamaş orerun abaşkarasner gam pırgıvasner vurunk gsente yes pırgıvasem boşvok gırnarse yes pırgıvasem asvas ink bilirse arjani nigadek yes vortun pırgıvases yes kırçanam gashkhadim gdaknim jik ktapem pırguçan jampayen ıntanalu kristonya yank abrelu korzatfelu ir orentlenu bagranneri asvas ink bitade vortun pırgıvases gam voç Գնամ ես ինձ ինքս, ինձ ինքիս, հավաստիացնել կամ կոհանալ, բայց ադիկա ինքնապավ է, ինձ ինքիդ համար է միայն, ասված ինչ կսե, ազո հարցուր, ինքն է վերջին խոսկսողը, թադավորը վերջին։ Եվ իրենք զենք թադավորի դեղ տրած, փարիսեցիները, մոլերան թրյաները, մեղաբոր, մեղաբարդ, մեղքի մեջ փռնված գինը փերին, Հիսուսի փորձելու համար ուր է սակայն այդ անձը այդ մեղավոր գինը առանցին մեղչի կործեց ուր էր մարդը հոստե թաց է երևանդուքա փարիսեցներու գերծավորությունը գոմնակալությունը եթե մեղմը կործված էր երկուստեք կործած էին պիտի երկուքով պատճուվեին ըստ մոսիսական օրենքին եւ մեղքը Մեղքը լալը չի թաթրիր գնոշ բարակային կամ այլ մարդու բարակային, բայց իրենց intention-ը, իրենց ծրագիրը, նպատակը Քրիստոսը ձուղակը ցկել էր, զինք օրենքի թեմ հանել էր, և ասին, ինչ է քո կարծիքդ այս գնոշ մասին, որ մեղքի մեջ բռնված է, և մեր օրենքներու համաձայն, Մոսեսի օրենքին համաձայն, պետք է քարգոցվի Իրենք իրենց աչքին շուղը չեն տեսած, իրենց ուրիշ մեղքերը, որոնք հարցան նույնքան մեղավոր են, իրենց գեղեցավորությունը, շողքորտությունը, աներավությունները, զաստված շահագործելու իրենց ընթացքը, կյանքի օրինակը, կյանքի ընթացքը ամբողջությամբ հեռացած և բաժնված Աստծո կամքեն, անոնք ուզեին փորձել Հիսուսը Եթե Հիսուս իրենց օրենքին թե մի արդայադրի, որպեսզի զինք խայտարագեն, հանդիմանեն, բախարագեն և ասեն թուն օրենքին թե խոսեցար։ Քրիստոս ոչինչ կսե։ Իր այդ լրության մեջ, սակայն Քրիստոս կթադաբարդե այն բոլոր անձերը, բոլոր այն մարդիկ, որոնք արդեն մեղավոր էին, իրենց մեղքը չէին տեսած և կուզեին քարգոզել ուրիշ մեղավորը Քրիստոս եկած էր մեղավորը փրկելու համար եւ ոչ թե թադելու համար եկած էր մարդոս հոգիները ազատագրելու շատ թյուրին էր թալաբարդել Քրիստոս մեզ չի թալաբարդել չի թադել մեր մեղքը կթադե Քրիստոս մեղքին թեմ է մարդոս մեր թեմ չէ Ուզեր այդ մեղավոր գինը փրկվի, նոր կյանքիմը սկսի, բացվին աչքերը, լուսավորվի, լույսը տեսնե, հավատքի մեջ նոր անձ, նոր մարդ դառնա, հավատքի մեջ ծնի, և քեդին ծրելով Քրիստոս, այն մատներով, որ օրենքներ տված էր, այն մատներով, որ դիեզերքը ստեղծած էր, այն մատներով, որ գույերուն աչքերը բացած էր Քրիստոս, ավազին վրա փաներ մը կգրե Եվ չի խոսիր, աբալ ութարնա պարիսեցներում, որով զին կթադաբարդեին գնոչ, գնոչ կթադաբարդեին, գսե, ծեզմը ով, որ անմեղ է, թո ինք առաջինք մահացուկարն է դե գնոչ վրա։ Գսկաստանան, գշպոտին, գայլալին, որով դետ իրենք արդեն մեծակույն մեղավորներն էին, ժողորդը շահատորձող, շահատակներ, խաչակողներ, օրենքը, օրենքի քերիներ, օրենքը օգտագործողներ, զրպատիչներ, կանֆրատարան իրենց մեղավորության և քարերը գցկեն ու գերթան, որովհետև իրենք նույնքան մեղավոր էին, Քրիստոս անոնցալ թասնուտա, որպեսի անֆրատարան իրենց կործած կյանքի մեղքերուն վրա, Եվ փոխրին կնոջ հալ հասնուտա, ըստ էլով
հիմա որ շուրջդ նայիր մեկը դեսնես, ոչ ես սավ մեկը չեմ դեսներ, ուր ենք ես թադաբարդողները, անոնք կացին, անոնք ես թադաբարդեցին, ոչ ես սավ, ես ակեր չեմ թադեր, կնա և այլևս մի մեղան չեր, նոր անց եղար, նորոգ վեցար, փոփոխ վեցար, փրկվեցար, կնա և այդ փրկության ճամփայետ անայլայլ կալե, անայլայլ անշեղ ընթացիր։ Ամեն Քրիստոս մարդու մեջ մեղը գտարբարդ է մարդը փրկելու համար։ Այսօր մենք սակայն մարդ որպես մարդ արարած իրարու հանդեպ թշնամական ոխերին անհամացային գուզենք մարդուն ամբողջությունը սերցնել, փոխանակ օգնելու, որ այդ անձ եթե ինգած է, ոտքի հանենք, փրկենք, ազդո ճամփաներեն ընդացնենք։ Աբա Քրիստոս գսե, ես եմ աշխարհի լույսը, ով որ ինձ իգե հետևի, խավարի մեջ պիտի չկալե, այլ պիտի ունենա ան լույսը, որ կյանքին գարաչնորդ է։ Քրիստոս ինձին լույսին նույնացնելով, լույսը ինձի քեղեցիկ է, աստվածադուր է, լույսը խավարի հակարակն է, Քրիստոս ինձին աշխարհի լույսը ներկայացնելով, փրկությունն եմ գսե, ես եմ միակ փրկությունը, լույսը խավարի մեջ մի մնակ, դքիլության մեջ մի մնակ, մեղքի մեջ մի մնակ, աշխարհի լույսը, փրկությունը, փրկիչը ես եմ, ան որ իմ լույսս կընդունի, ան որ ինձի գուքա, ինձի կհավատա, խավարի մեջ մեղքի մեջ չմնար։ Ուրեմն Քրիստոս կհայտարարե իր փրկիչ ըլլալը լույսի ընդմեջեն։ Ասկերաշ Քրիստոս սավ, ես եմ կյանքի հացը, Քրիստոս ինձինք կյանք դվող, ամահագան հաց կխոր, հաց ներգայացուց, և այսօր Քրիստոս մեզի գսե, ես լույսն եմ, լույս աշխար եկա, որպեսի լուսավորվիք, ձեր աչքերը լուսավորվին, երկու տեսակ գույր կա, ի ձմե, այդպես ծնած գույր, ֆիզիկապես դգար գույր, կյանքի ընթացքին բադահարե, ակսիդանե, թշպախտացած գույր, և ան որ բաց աչքերով գույր է, գտեսնե, չուզ էր տեսնել, գլսե ճշմարտության խոսքեր, չուզ էր ընդունիլ, չուզ էր հասկնալ, քանի իր հոգիի աչքերը այս բարակային մթարքնած են։ Ան որ ինձի հետևի, խավարի մեջ պիտի չկալե։ Գիտեք, եթե գույր ենք, ինչպես կգնանք մենք ուղիղ ճամփային անշեղ ընթանալ, առանց ինալու փոսի մեջ, առանց ակցիդան և բադահարի հանդիպելու, խարխապելով, բադերը շոշափելով, կգալե գույրը, որտեղ անվստահ է, չի գիտեր ինչ պիտի կա իր առջևը։ Եվ որ գսե Քրիստոս, ես եմ կյանքի լույսը, այս բարակային ֆիզիկական լույսեն անտին Քրիստոս կխոսի հոգևոր լույսի մասին, ըլլալով մենք երբեմն լույսի մեջ, ինչ գունազարդ լույսեր, ճամփաներ մեզ այսօր կշեղեն, քանի երիտասարդներ այսօր լույս տեսելով, լույսի դեպեն գերթան, սակայն այդ լույսերը, աշխարհիկ լույսերը իրենց կդանի գորուստի, հաճույքի լույսը, փախտախաղի լույսը, նյութի, ֆիզիկականի, նախանցի, դարբեր լույսեր մեզ կմոլորեցնեն, քունազարդ, քունավոր ճամփաներ լույսեր, գահոդեն մեր աչքերը,
Yemek merida satnere, yemek çat hacak. Yedevink atmosferun vor mezi gidani xabar ev xorxorat gorzanum. Yesem gese Kristos, i Luisa miam mezi gperge, i Luisi arashontutsyan pe vor mek gernan teri asvats ev havi denagan gyang entanal. Parisetsner asin Isusi. Tunes kuansit masin vgayutyun dvoga. Եթե բապար այդ վկայությունը ընդունելի չէ, մենք չէ որ քեզի լույս կսենք, փրկիչ կսենք, հոգևոր արքայության դանող ճամփա կսենք, թուն ինձ ինքիդ է որ լույս կսես, մենք չենք ավտար քեզի, թարսա փարիսեցները անհավատ կգտնվին Քրիստոսի այն հայրարության, որ Քրիստոս ինձ ինք գյանքի աղբյուր, փրկության աղբյուր, գյանքի ճամփա լույս հրճագած էր, կսեն, մենք քո խոսքի չենք հավատար, թուն քո անցիդ համար գսես, թուն լույս ես։ Նայսեք ինչ պիտի լա Քրիստոսի պատասխանը։ Հիսուս պատասխանեց, հագարակ անոր, որ ես եմ իմ մասիս վկայողը, այսուհանդերձ այդ վկայությունը ճշմարիտ է, որովհետև գիտեմ, թե ուր եկա և ուր գերթամ, բայց դուք չեք գիտեր, թե ես ուր եկուքամ, Եվ ուր գերթամ։ Առաջին գլխում մեջ մենք տեսանք, ոչ ոք երկրեն երկինք համբարձավ, բացի Հիսուսե միածին որդին, որ երկինք են երկիրի չավ։ Քրիստոս գիտեր, թե ինքը Աստուծո մեջ էր, և գսե, դուք չեք գիտեր, թե ես ուր եկած եմ ուր գերթամ։ Եվ դուք էլ չեք գիտեր ձեր մասին, թե դուք ուր պիտի երթաք, բայց ես գիտեմ, որտեղ գիտեմ, որ ես հոր աստուզմե եկած եմ, և գվգայեմ ոչ թե իմ մասիս, այլ աստուզո գոմե ստացածս է, որ ձեզի կպատկանեմ, և որ գսեմ ես աշխարհի լույսն եմ, ես ինքս եւ Աստված նույնն ենք, և որ գսեմ, որ ես լույսն եմ, ազդո բեռնով է, որ ձեզի գսեմ, ես աշխարհի լույսն եմ, քանի երկինքեն ես եկած եմ, և գիտեմ ուր եկած եմ, և ուր գերթամ։ Ուրեմն Քրիստոս ինքսին հոր ազգով հետ կհավասարեցնե, և հրյա մտքին համար անընդունելի հայհոյանք մներ, թե ինչպես Քրիստոս ինքսին Աստուծո հետ համահավասար կնկատեր, մեծ մեղք հայհոյություն էր, և թատաբարտելի մահվան իսկնով պատրաստ է ինքսին բռնել, որովհետև Քրիստոս ինքսին կասվածացներ, հոր ազգո հետ հավասար կնկատեր։ Եվ այս բոլորը գսե Քրիստոս, ես ինձ մեջ չեմ ասեր, ոչ այլ ես ինձ մեջ գտադեմ, այլ պատաստան, որ Աստված ինձ տված է, այդ նույն պատաստանով իմ պատաստանս արդար է, և դժմարդությունն է, որ ցեզի գսեմ, դժմարդությունն է, որ ցեզի գստորվեցնեմ, իմ պատաստանս արդար է, իմ խոսքերս դժմարիտ, բայց դուք չհավատացիք, չեք հավատար իմ խոսքերուս։ Որովհետև ես առանց ինչ չեմ, այլ իմ հետս է նաև ձիս գրգող հայրը, ձեր օրենքի մեջ իսկ կրված է, թե երբ երկու հոգի տված վկայությունները համացայն են իրարու, ուրեմն այդ վկայությունը ճշմարիտ է։ Մեր ընթացիկ կյանքի մեջ ալ, եթե հարց ունենք ուզենք փաստել, պետք է վկա ունենանք։ Եթե մեկը մեղրդության վկայակիրը մորցած է, գործընթացած է, պետք է երկու վկաներով այդ վկաները վկայեն, ասեն, թե մենք այս անցը գճանչնանք, դարիքո մեզ գլան, մենք այս անցը գճանչնանք, որ մեղրդված է, այդ երկու անցերու վկայության վրա գնդունի է գեղեցին այդ անցին վկայությունը, որ մեղրդված է։ Եվ Քրիստոս այդ նույն օրինակով գսե, ես եւ Հայրը այդ մասին կվկայենք, հոր ասածը ճիշտ նույնն է, իմ ասածը սալ ճիշտ նույնն է, կներտաշտանվի մեր խոսքերը, և երկու հոգի ըլլալով այս բարակային ոպես հասկնակ, մեր վկայությունը, Հայրը և որդին նույն վկայությունը կուտան, ճշմարիտ է, պետք է ընդունիք, հավատաք։
Ուրեմն այդ վկայությունը ճշմարիտ է։ Ես եմ իմ մասիս վկայողը եւ հայրը որսիս ղրգեց։ Անալ գվկայե իմ մասիս։ Գիշեք հայրասված Քրիստոսի մեղրդության ժամանակ վկայեց եւ ինքեն։ Այս է իմ սիրելի որդին։ Անոր հավատացեք, անոր հետևեցեք, անոր մտիկրեք։ Զինք հաջեցա, ընդունեցի իմ թոշմը ստրի իր վրա։ Աստուծո վկայությունը, հայրասված, որդին մեղրդվեր, Եսուպ հոգին երորդության երեք անձերը ներկա էին, որ Քրիստոս աստվածորդի էր։ Եվ դագամին դուք չեք ընդունիր, չեք հավատար իմ խոսքերուս, որոնք ճշմարիտ են, եւ հայրը, որ ձեզ ղրգեց, ճշմարտությունն է, որ ձեզ ուսուցանեմ։ Անոնք հարցուցին իրեն, ուր է հայրը։ Հիսուս պատասխանեց, դուք ոչ ես կճանչնաք, ոչ էլ հայրս, որովհետև եթե ես ճանչնայիք, հայրս էլ ճանցած գիտի կլլայիք։ Հիսուս այս խոսքերը ըսավ դաջարի կանցադան մեջ ուսուցած ադեն։ Ոչ ոք զինք ցեփակալեց, որովհետև դագավին անոր ժամանակը հասած չէր։ Արդեն փարիսեցիներուն հրյա ղեկավարներու եւ Քրիստոսի միջև այդ քայնշանը, այդ լարվածությունը սկսած էր։ Եվ անոնք ամեն քնոբուզեն Հիսուսը թադավարտել օրենքի առաջ, մոսիսական օրենքները չգործածելուն, ուզեին զինք ծուղակը սկել։ Ու այս պարակային, երբ Քրիստոս ինձ զինք գնույնացնե, գհավասարեցնե Աստուծո իր հորը հետ, մեծ կայտաղություն, մեծ սխալմը ըստ հրյաներուն, թե ես եւ հայրը նույնն ենք։ Եթե զիս ճանչնայիք, հայրը բիտ ճանչնայիք, կանե դուք հայրը չեք ճանչնար, նաև զիս չեք ճանչնար։ Քրիստոս այստեղ իրենց ուղագի աստվածունչի մարգարեներու քրությունները իրենց երեսին զաննելով գսե որ դուք թավաճանեցիք եկնավոր ձեր հոր։ Ան հայրը որ ձեզի ազատեց, ան հայրը որ ձեր քերութենեն Եգիպտոսեն ազատագրեց, այն հայրասվածը որ ձեզի փրկեց, դուք դաղավին չեք ճանչնար, որովհետև իր սրբած եւ օծած միածին որդին, որ հոր գոմեն խրգված է, չեք հավատարանոր։ Եվ չգրցան Հիսուսը ցեփակալել, որովհետեւ դագավին իր ժամանակը հասած չէր։ Այստեղ կան կարնենք Քրիստոսի ուսուցման այն հատվածի մասին, որ Քրիստոս ինձինք լույսի հավասար գնե։ Ոչ թե անպայման նյութական լույսը, այլ հոգևոր լույսը։ Ես եմ աշխարհի լույսը։ Առանց Քրիստոսի մեր կյանքը մութ եւ խավար է։ Առանց Քրիստոսի ուսուցումներու լույսին, ավետարանի լույսին, մարդոս կյանքը խարխափումի եւ չար ճամփաներու մեջ կլա եւ գորստյան մատնված։ Առանց Քրիստոսի ճշմարիտ լույսի հետևելուն մեր ժողովուրդը, երիտասարդները դարբեր լույսերու հետևելով գորստյան եւ փճացումի ենթարկվին։ Աղոթենք, որ Քրիստոսի լույսը այս նոր դարվա առաջին շաբթվա օրերուն մեր կյանքը եւ համայն մարդկության կյանքը լուսավորե, բայցարացնե եւ իր լույսին հետևելով գտնենք զինք փրկվելու համար, փուժվելու համար, վերանորոգվելու համար։ Աշխարհը վիրավոր է այսօր, մարդկությունը վիրավոր է այսօր, գարինոդի ժողովուրդներ, գարինոդի ասկեր, գարինոդի մեր սիրտը զանազան հարվածներ է, թող Քրիստոսի լույսը լափալասան ուղիչ, այնպես ինչպես օդանավեր եւ նավեր, ճամփորդության նավեր, ճամփորդական նավեր եւ օդանավեր, ինչ կտեսնան փարոսը, որպեսզի խութերուն, ժայռերուն չզարնվին եւ չբջանան,
Չու ռիզով չթարնան, չխեղդվի ժողովուրդը, նավարգող ժողովուրդը, Քրիստոս մեր կյանքի փարոսն է, որ մեր կյանքի ընթացքը լուսավորե, թեպի խաղաղ նավանքից հասցնե։ Տեսնենք այդ լույսը մեր կյանքի երկնագամարի ներքև, անոր հետևինք, այնպես ինչպես հովիվներ հետևեցան Աստծուն, ինչպես երեք իմաստուն մոգերը հետևեցան Աստծուն և կդան Քրիստոսը, մենք էլ հետևինք ճշմարիտ լույս Քրիստոսի լույս Աստծուն և գտնենք աշխարհի փրկիչը, որ մեր հոգիներուն փրկություն, աշխարհիս խաղաղություն և արդարություն հաստատե, ամեն։